Այսօր Արցախի հերոս պաշտպանության բանակի գնդապետ Կարեն Ջալավյանը շատ կարևոր շեշտադրում է արել։ Եկեք լսենք այն։ Որպես զինվորական ինձ իրավունք են վերապահում մեր ժողովրդից պահանջելու, որպեսզի դեմքով դառնան Աստված, որպեսզի աղոթող լինենք, ոչ թե միայն երբ նեղ վիճակում ենք այն ժամանակ խնդրենք Աստծուն, այլ երբ լիության առատության մեջ ենք, այն ժամանակ փառաբանենք, փառքտանք Աստծուն։ Լսում եմ շատ հարգելի գնդապետի այս խոսքերը, ուրախանում ու ասում. Երանի մեր ազգի զինվորականության, ղեկավարության եւ հոգեւոր մշակութային էլիտայի գոնե մի 10%-ն այսպես վկա էր Քրիստոսին եւ հորդորեր մեր ազգի վերադարձը դեպի Աստծուն։ Սիրելի լսողներ, անկախ ձեր դիրքից, անկախ ձեր պաշտոնից, դուք էլ խնդրում եմ քաջաբար վկայեք Քրիստոսի նկատմամբ ձեր հավատքի մասին։ Վկայեք մեր Տեր Հիսուս Քրիստոսին ու հորդորեք մեր ազգին վերադառնալ Քրիստոս Աստծուն, ուր մեր կյանքն է, մեր հաղթանակն է ու ուր մեր բնական վիճակն է։ Այս մարդը խիզախորեն վկայում է Քրիստոսի նկատմամբ ունեցած իր հավատքի մասին։ Դուք էլ քաջացեք, մի վախեցեք վկայել Քրիստոսին, մի վախեցեք ձեր դիրքի պատճառով, ձեր պաշտոնի պատճառով, այլ դուք էլ եթե քրիստոնյա եք, քաջաբար վկայեք Քրիստոսին։ Հիշում եք ինքնինչ ասաց։ Ասացով, որ ինձ կխոստովանի մարդկանց առաջ, ես էլ կխոստովանեմ նրան իմ հոր առաջ, որ երկնքում է։ Եվ ով ինձ ուրանա մարդկանց առաջ, ես էլ նրան կուրանամ իմ հոր առաջ, որ երկնքում է։ Այ կարդացեք Մաթեոսի ավետարանի 10-րդ գլխում։ Ուրեմն փառք Աստուծո այս մարդու համար եւ բոլոր այն մարդկանց համար, ովքեր քաջաբար մարդկանց առաջ վկայում են ճշմարիտ Աստված Տեր Հիսուս Քրիստոսին։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ, դուք էլ քաջացեք, մի վախեցեք։ Մեր ազգը ձեզանից էլ պետք է լսի այսպիսի խոսքեր, որպեսզի իր վրայից թոթափի չարասիրությունը եւ դառնա ճշմարիտ Աստծուն։ Խնդրում եմ, դուք էլ աղոթեք ու ինչպես Տեր Հիսուսը մեզ սովորեցրեց, ասեք. Տեր, մշակներ հանիր քո հնձի համար։ Տեր, քո սրտին հաճելի առաջնորդներ ուղարկիր մեր ազգի համար։ Խնդրում եմ, սիրելի ժողովուրդ, մի անտեսեք սա, մի անտեսեք այս բանի կարևորությունը, կիսեք ձեր էջերին ու տարածեք մարդկանց, որպեսզի մեր ազգը սա էլ լսի, մտածի եւ ինչ իմանաս, միգուցե մի օր ժողովուրդը սկսի դառնալ Աստծուն եւ ապաշխարել։ Բարի օր բոլորիս։